այս տարի այս ծրագիրը թերևս ավելի կարևոր է եւ արժեքավոր, որ նաեւ այս հոբելաների շարքին միանում է Հայաստանի կոմպյուտերների միության 80 ամյակը։ Ես կարծում եմ, որ ծրագրին մի թեթև անգամ հայացքով, երբ դու ծանոթանում ես, դու հասկանում ես, որ նա մեզ ամբողջական պատկեր է տալու այն, ուրեմն, իրավիճակի հետ կապված, որը այսօր մենք ունենք հայ ժամանակակից կոմպոզիտորական արվեստում։